Այնպես չէ, որ Հայաստանի իշխանությունները ինքնուրույն որոշել են չճանաչել, այլ համանախագահող պետությունները ճնշում են բանեցրել միշտ։ Եւ այդ օրինակը, որ տվեցի, կոնկրետ օրինակ էր 2012 թվականի մայիսին Ուրուգվայի այն ժամանակվա արտգործ նախարար Ալմագրոն, որ դրանից մի քանի ամիս առաջ էլի մեր տեղի Հայ Դատի կառույցի կուսակցության ջանքերի արդյունքում հայտարարեց, այսինքն նախ խորհրդարանը արտգործնախարարությունը քննարկեց, հետո էլ հայտարարեցին, որ Արցախը լրացնում է ճանաչման բոլոր պայմանները։ Այդքան գոնե հայտարարեցին եւ վերջը ուրեմն ինքը մայիսին ծրագիր այն էր, որ կգա այստեղից կգնա Ստեփանակերտ, Ստեփանակերտում ուղղակի ճանաչումը կհայտարարի եւ օդանավը հազիվ Զվարթնոց իջած ինքը հեռախոսազանգ ստացավ իր նախագահից, ասելով, որ հյուսիսից արգելք կա, զանգեր են, միջամտել են, մոռացի այդ։